İravicaka patayna. Uthavuma te lutsum chka, bats inchpes asmen lutsuma khthit aracha. Vorna et lutsuma vor yes chem tenum? Tesnum es, bats chtesnelu es talis. Mahabertuin? U da ast kes lutsuma, ha? Tsavok du ayletsir bolor kamorjnere. U lutsman ayl tarberak chthovetsir. Yes chem khmni es tuina. Եթե դու չխմես այդ թույնը, քաղաքի միուս ծայրում կխմի քո սիրելին։ Այսպես թե այնպես ձեզանից ինչ-որ մեկը պետք է խմի այդ թույնը։ Ընտրիր թե կոնկրետ ո՞ր մեկը։ Հաստորեն մեզանից մեկը պետք է մեռնի, հա։ Ու այսպես թե այնպես մենք իրար չենք տենալու, էլ, հա։ Ու եթե չկա տարբերություն, ինչու տանջվի գեղեցիկ ու երիտասարդ աղջիկը։ Հաջություն գտիր։ Գոնե մի անգամ կյանքում ջենթլմեն ես։ Անք չես խաղաղությամբ, Էդիկ։ Վսյո, շատ լավ։ Գուցե այս արցում օգտեր վանգան, թե չէ ինչքան պիտի ես վանգամ, աղջիկ որ կդառնա իմ կինը, առանց գերավսերը ընկինը։ Հարց չկա, չկա, չկա հարց, հարց չկա, չկա, չկա հարց, հարց չկա, Դու չես ասում, չեմ այ Էդիկ։ Նախ ընդ միջումներին կարաս ինձ իմ անունով դիմես, հետո ինչի՞ համար ամաչեմ։ Քանի օրը Հայաստանում ենք, հետ չենք բարեհաճել, այն մարդուն գնանք տենանք։ Հայաստանում 3 միլիոն մարդ կա, հետո ու՞ մասին ես խոսում։ Միստր Վարուժանին։ Հա։ Այ հիմա կազմակերպեմ, պահի։ Ապտակի կարիք ունես։ Չէ, ես անգամ լավ առաջարկ ունեմ։ Մենք միշտ բաց ենք լավ առաջարկների համար։ Ես ու Սեթոն ուզում ենք գանք ձեր տուն։ Լավ, հիմա իմանամ պապան երբ տանը չի։ Չէ, մենք գալիս ենք հենց պարոն Վարուժանին տեսնելու։ Դու ոնց որ էլի ապտակի կարիք ունես։ Պապան ձեզ աչքով աչք չի ուզում տեսնել, ու իրան միարթայնանալ չի կարելի։ Խոսք եմ տալիս, որ ամեն ինչ լավ կլինի։ Արեք հետ հիմա միած շու բարձրախոսը։ Ու էլ ես համարին չզանգ ես եղավ։ Թաք ուրեմն երկուսըդ մի առ ժամանակ հենց հիմա արագ պատասխանում եք իմ հարցին։ Ինչ այս աղջկա անունը։ Շարլոտ։ Սյոմկից հետո չկորեք, խոսալու բան կա։ Արա ինչ հայկանում, ապա ինչ Շարլոտ։ Լավա չասիր Պենելոպա։ Բարեցի։ Բարև ղար։ Բայց ինչի ղար որ։ Դեմքիդ գույնը տեսել ես։ Էս ուր էր երկուրը։ Վարուշ քեզ չի կարելի ջղայնանալ։ Ահա։ Դրա համար էր անհասանելի։ Դու ինձ կասկածում ես։ Այդ հարցը դու ինձ լուրջ ես տալիս։ Աչքը ոչ կլինի, եթե քո քնիկը երկորա անհասանելի է։ Գալիս է դու զարգարող, հլը մի հատ է չկասկածեմ, հա։ Կյանք գյուղ էի գնացեք, քրոջս օգնելու։ Թխիղճ աղջիկը չի կարում այդ բերքը հավաքի։ Բայց զարգարը որտեղից։ Դե պարզ չի, դաշտից։ Հա, հարկային դաշտից, չէ։ Չէ, պամիդորի։ Դե որը տենցա, մեջքը բաց։
Վարդով մնա երեկոյան, ես քո բոլոր կասկածները կփարատեմ։ Ասում եմ հենց հիմա մեջքդ բաց։ Ճոսի տոնը մարդ կա չես համաչում, ասում ես մեջքդ բաց։ Չունի մեջքդ բաց։ Եա։ Օֆո։ Ես ի՞նչ ունի զագարես բռնը։ Դարել ես ղարի դամը լվի։ Հիմա էս սա։ Ձերնը դվացել ես կոր։ Հա, ինչի։ Տարին ձուքորոն։ Որ եմ լվացվել։ Իններ նոր սկսվավ, ինչ հանում, այդ կոր։ Ասա։ Ես շուտ պետք է գնամ, հյուրեր ունեմ, դու ինչա որ վավերջ կմնաս, չէ՞։ Իսկ ես ուրիշ տարբերակ ունեմ։ Հասկանում եմ, որ դու այդքան էլ չի գալիս, բայց օֆիկա երկու օրա չկա, ստիպված եմ խնդրում։ Ուզում ես ասել, ուրիշ տարբերակ չունեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ալո։ Մեգի հետ եմ խոսում։ Այո։ Իսկ կարող եմ ես իմանալ, թե ում հետ եմ խոսում։ Էական չի, ես ձեր հոր մոտից եմ զանգում։ Հիվանդների դատարան, հա, այդտեղից։ Դատապարտելների հիվանդանոցից։ Լսի, եթե մի ժամը մեջ հորդ վերջի մոդելի հեռախոսը չբերեցիր, մոռացի, որ պապա ունես, հաշվի բաղնիկ զուգարանա մտել ու չի վերադարձել։ Այսինքն մի վարկյան, ալո, կբացատրեք ինչ ա եղել։ Ալո։ Օֆտոնիկովիկովիկովիկո պուճուջան գարաժը բացի։ Ապրի։ Շաժոր։ Ես վերջինն եմ, կեր որ գնում ենք հոբլա։ Դավայ։ Որ լուրջ եք չանձում։ Ուրեմն ոչ մի հոբլա։ Ոյկու։ Ես էլ եկ արա, ես ինչ ես ենց զուգվես զարձարվել, ես ուր ես գրում։ Ինչ օնի մաս հարս եմ տալիս։ Ուրեմն, երեկ քրոջդ պամիդորը հավաքեցիք, այսօր քերու բադրջանը կհավաքեք, վաղը մորքուրի ձետն ու ձիթապտուղները կհավաքեմ, մի խոսքով աջապ սանդալ, հայրեն ասած բոզբաշ։ Ոչ սիրելիս, ընդամենը օֆիս եմ գնում։ Ո՞մ օֆիս։ Վարուժան ջան, ամուտ չես անում։ Ես ինձ պատ եմ տալիս, ամեն գործ անում եմ, որ մենք ես նեղ վիճակից պրոստը դուրս գանք։ Իսկ դու ինձ խանդում ես։ Ես թողնում եմ ձեզ մենակ։ Այո, ո՞վ ինչ խանդել։ Ուղղակի ուզում էի այսօր տանը մնայիր, մի քիչ գորին օգնեիր, այդ խեշտղին քրքրվեց, քո գործը ինքն անում։ Կյանքս ես մեծ սիրով կմնայի կօգնեի, բայց որ չգնամ օֆիս, աղջիկդ Անի Պլուսը կսարքի կնոջ իրավունքների պաշտպանության նախարարություն։ Օֆու, եթե մարդու իրավունքների պաշտպան կա, կարող է լինել նաև կնոջ իրավունքների պաշտպան, պարզ է։ Լավ, սիրելիս, երեկոյան կգամ, երկուսով կգնանք միտեղ։ Հուսով եմ չեն գնալու մորքուրի ճակնդեղը քանդելու։ Չէ, կգնանք օրինակ կինո նայելու։ Էքսո։ Չէ, էքսո չէ, ավելավա երեքո։ Ոնց ասես, սիրելիս։ Օֆո, թող, բժիշնա, արի, Խաչատրյան ջան, արի, գնա օֆո, գնա։ Պատրաստ եք, գնացինք։ Ո՞ւր։ Հյուր։ Գիտեք, տենց հեշտ խապնվել եմ։ Սյուզի ջան, եթե դու գաս, տանտերերը, չգիտեմ, ինձ դուր չի գա, հաճելի չի լինի։ Կոնկրետ են աղջկան։ Պապայ, արև ոչ մի աղջիկ չկա, մենք գնում ենք մեր առաջվա շեֆին տենանք։ Խիղճը մեռնում է։ Ալո, դյուշ կարաս Սեթոյի համար դեր գրես, շատ բնական է հուզվում։ Հենցի Սյուզի ջան, ես լավությանը տակ չեմ մնում։ Դե գնանք խանութ բանման առնենք ու գնանք։ Հա, բայց դու որպես ինչ ես գալիս։
որպես արագի ընկերուհի։ Չէ, Սյուզի ջան, չի կարելի տենց։ Միստեր Վարուժանը բոլորին կպատմի ու դա կազդի սերալի հաջողության վրա։ Ուրեմն որպես Սեթոյի ընկերուհի։ Երեխեք, չեմ հասկանում ինչի՞ չեք ուզում որ գամ։ Եթե վախենալու բան չունեք, ի՞նչ նա խանգարում։ Թե ունեք։ Մի խոսքով, ես ու ընկերուհիս գալիս ենք Էդիկ։ Գնաց հանդիպման։ Ռաֆո, շուտ արի օֆիս։ Դու ինձ շտապ պետք ես։ Հանդիպումը հետո էլ կլինի, իսկ ես վաղը կարող չլինեմ։ Շուտ արի, սպասում եմ։ Մամ ջան, ճիշտ ասած, քեզ մի խնդրանք ունեմ։ Կարող ես այն գումարից ինձ մի քիչ պարտքով տալ։ Մեգի ջան, պայմանը չի փոխվել։ Ուտրըմ թոր, վեչըրըմ ձենգի։ Վեչըրըմ թոր, ուտրըմ ձենգի։ Հասկացանք իրար։ Բեցի Նուրա։ Հյուրեր ուներ, գնաց։ Շատ լավ է, ես դեռ ժամանակ ունեմ, մի քիչ հաշվապահությունը կստուգեմ, միջև այդ կալաբոկը գլորվի գա։ Մամ ջան, լսում եմ։ Ես ձեր հետ ճիշտ ասած չունեմ հեռախոսիս մեջ, որ խնդրեմ, կտաս հեռախոսդ մեկ զանգ կկատարեմ։ Շտապ բանա Մեգի։ Դե ուզում եմ շտապեցնել թորան պահը, էլի։ Ռաֆոյին եմ զանգում։ Այ իհարկե, աղջիկ ջան, վերցրու, ես կաբինետում եմ կբերես։ Հա, շատ լավ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Համացեք։ Մերսի։ Ձեր դեմքն ենք ծանոթը։ Սեթոյի ընկերուհինը։ Իդեպ, Սուզի ջան, Բեցին մեր շեֆի աղջիկն է։ Բեցի? Ես պատկերացնում եմ Շարլոտա կամ հայկան դուխտ։ Ընկերուհիս մի քիչ փախած ֆանտազիա ունի, էլի։ Կներեք, ճիշտ եմ հիշում, ձեր շեֆը բասկաթոր էր քշում ու տանից դուրս չէր գալիս, չէ՞։ Բեցի ջան, ընկերուհիս մի քիչ կոպիտ է, էլի։ Ինչը չեմ ասի ապաչենիների մասին։ Երկու փխրուն թխված կաբլիկներ, միացված սիրո նրբահամ միջուկով։ Ապաչենին ի՞նչ է։ Ապաչի պեչենիները, նախնադարյան մարդ։ Սեթում էդ բալասի արի։ Ես ի՞նչ ձևս խոսում ընկերոջդ հետ։ Մետ վերջացրեք, աղջիկներ։ Եթե Սյուզին նկատի ունի հորս, ապա բժիշկ է եկել մոտը, վերջացնի կգա։ Հանգստացար։ Ձեր թիվ մեկ թշնամին ջղայնանալն է, ձեզ հակացուցված է։ Բան ենք անում, ջղայնացնող ու ներվայնացնող մարդկանցից ու երևույթներից հեռու ենք պահում։ Տևական ժամանակ ձեզ արգելում են դիտել հայկական ֆուտբոլ, մտնել հայկական Facebook և լսել հայկական էստրադա, չի կարելի։ Միրոք ասենք, եթե ես մի 10 րոպեով ուրարտու փյունիկ խաղից նայեմ, ինչ պետք լինի որ։ Ստրեսիկի ենթարկվեք, ինչը կառաջացնի ֆսիխոմատիկ երևույթներ։ Էդ որն է։ Փրշտոց, անկնություն, փորթուլություն։ Փորթուլություն։ Ոչ մի փյունիկ եղավ։ Փյունիկ։ Էս տանը մարդ կա։ Հա, պապ, արեք նո Սեթոն են եկել։ Ուֆ։ Ուրեմն լսի տես, ինչ են անում դրանք։ Դրանք հենց հիմա ստերի գնում են, քանի ես չեմ մտել քավոր անդոյ կերպարի մեջ, թե չէ։
Ես սկսում եմ ներվանալ գորգից շուրթ ու պատիկում, դրանց դեմքը չտրա միջև ստերին։ Շատ բարի, ես կսպասեմ ձեր զանգին։ Լավ։ Ինձ նոր հեռախոս է պետք։ Ես քեզ էլ չեմ ուզում տեսնել, միչև նոր հեռախոս չբերես։ Նոր ինձ էլ հեռախոս պետք, մամ։ Ասում եմ, ալի մի հատ նոր հեռախոս քեզ առնենք, մի հատ նոր հեռախոսից, հա։ Աստված ջան, ինչի ես ուրիշ մայրերին տվել Էմանուել Մակրոն, Ջաստին Թրյուդո, Բարիս Ջոնսոն, իսկ ինձ Ռաֆո։ Ես նկատի ունեմ նոր հեռախոս, տուփով նոր, որտեղից առնեմ։ Ոյ Աստված ջան, ինչի ես ուրիշին մայր գումար տվել, մայր պլատա, մայր Հայաստան, իսկ այդ մայրովո։ Ձերդ հեռախոս ուրիշ որտեղից պետք է առնենք։ Պարս չի, մոբալ ծենտրից, այ մամ։ Դե ում է սպասում, գնանք։ Վայ, հարակացում։ Վայ, ով։ Պապես ինչ է եղել։ Չեմ կարա ասեմ, պալես։ Կես ծեծել են։ Չէ, հորդով կարա ծեծի։ Բա ինչի չես կարա ասես։ Որ ասեմ, վրես կխնդաս։ TikTok-ը ուզմանը ենել TikTok-ը խփեց։ Ակո որ տարիքնա TikTok նկարելու։ Ինչ փոքր եմ։ Լավ, դու ես հերոս բերել ես։ Բերել եմ։ Բայց կասես ինձ ով էր զանգում։ Ստեղի լավերից է։ Իր հերոսը ուզում TikTok-անի։ Էս ամեն ինչից շատ վատ հոտ է գալիս։ Հենց դրա համար պետք է փողի դիժենն արագացնել, թե չէ այնքան եմ բարը մնում, ինչ հիմար բան ասես չեմ անում։ Վերցու։ Բայց նայ։ Ես քեզ արգելում եմ TikTok մտնել։ Լավ, մամ ջան։ Մենք ձեր հաճախորդներից ենք։ Ինչ ակցիա ունեք մեզ համար։ Բարև ձեզ։ Mobile Center-ում գործում են ապարեկի լավագույն պայմանները։ Այնպես որ գնելով ցանկացած հեռախոս կարող եք վստահ լինել, որ այն գնել եք լավագույն տարբերակով։ Շատ բարի։ Այդ դեպքում մենք սիրով կգնենք այն սմարթֆոնը ապարեկով։ Շատ լավ։ Ոն բայց դու ինչ դեմք ես, գիտես չէ, այդ հեռախոսը կարաս դեմքովդ բացես, ինքը քո դեմքը ճանաչում է։ Տղա ջան, մամայի դեմքը շուտով բոլորն են ճանաչելու։ Խնդրեմ, ձեր հեռախոսը։ Իդեպ կանանց տոների կապակցությամբ մեր մոտ գործում է անակնկալ ակցիա, այսինքն գնելով ցանկացած սմարթֆոն մոբայլ ցենտրից կստանաք անակնկալ նվեր։ Ձեր տոները կրկնակի շնորհավոր։ Կրկնակի շնորհակալություն։ Գորջան, ես ինչ լավ էր, մերսի, ապրես։ Ինձ այսքան չարչարանքս ընդամենը մեղ մերսի, է։ Կներեք, չպիտի լսե ես ամեն ինչը։ Ես այն չի ինչ, որ դու ժպտում ես։ Ասեմ ավելին, այդ ժպիտը լավ էլ կապունես ամեն ինչը։ Մեգի, մի րոպե արի բան ես։ Ես Վերջի 10 րոպեի ընթացքում Վարուժին արդեն 3 անգամ զուգարան եմ տարել։ Էլ վրես հալ չկա, խնդրում եմ չներվայնացնես։ Բայց ես ինչ ունեմ իր հետ, իսկ ես ուրեմն ներվայնացնեմ։ Շատ պետք է։ Ամեն դեպքում։ Ինչ։ Այ հորս։ Ուրեմն օֆոնից խափել է, հա՞։ Բանից բազմով օֆոն պլյաժը գնացել, բայց ես խափում ասում եմ, որ գնացել է քրոշտում գյուղ։ Բերքը հավաքի։ Վայ օֆո, ես ի՞նչ է։ Սկսում։ Օֆոնից խափել է։ Օֆոնից խափել է, պատկերացում ես։ Խափը ասել է, որ գնում է քրոշտուր, բերք հավաքի, բանից բազմա պլյաժա գնաց է, դրա համար է քույնը փոխել այդ։ Ես ստեղ սկսվար։
Voy. Օֆիկ պապան լողափի նկարն է տեսել ու լավ կանես մի երկու օր տունը չերևաս։ Հիմա ես կգամ ամիջ կբացատրեմ։ Ես քեզ ասում եմ լավ կանես աչքին չերևաս մի երկու օր։ Բայց ես ինչ անեմ, ուր գնամ։ Դե գուցե իսկականից գնաս քյուղ քրոջդ օգնելու։ Ո՞տ տարբերակ չի։ Դե կապի մեջ կլինենք։ Հենց գազ կարամ արդեն, հետ կամ զանգի լավ։ Այսի լավ սերիալ է, որ հուզվել եք ձեր այդ Netflix-ում։ Ես քեզ չեմ ների։ Ես հուզվում եմ, որովհետև Արեգս դարձել է դերասան։ Իսկ ուրախությունից թե… Մեզ սոպ ինչեր ես խոսում։ Դարձավ դերասան, սովից կմեռնի։ Ժողովուրդ, նոր սերիալ է սկսվել։ Դրեք նայենք։ Ինչ սերիալ, չես տեսնում մուլտիկա նայում երեխեն։ Եվ Արեգ Փոլադյանը Էդիկի դերում։ Գոր։ Ախ, որպես չէ էլի։ Ոպ։ Փորի ցանկա գալից։ Երևի զանգել են ձեռուցված բաղմատեղը փորի վրա են զանգի։ Նայում ես դառնա։ Հեռախոսում եք կարող։